իրավական շաբաթ։ Հարևանների փոխհարաբերությունների ենթակայան համակարգման ոլորտի մասնագետները փորձում են իրավական հարթությունում խնդիրները լուծել։ Ամուսինների համատեղ սեփականության առնչվող վեճերի մասով օրենսդրական բացեր կան, փաստաբանները կարգավորման մեխանիզմներն են մատնանշում։ Արդարադատության նախարարությունը մեկնարկել է քաղաքացիական օրենսգրքի փոփոխության աշխատանքները։ Այս շրջանակներում կարևոր տեղ է հատկացվում նաև երկու դրույթների՝ հարևանային իրավունքի ինստիտուտի ներդրմանը և ամուսինների համատեղ սեփականության արդյունքում առաջացած իրավահարաբերությունների կարգավորման խնդիրներին։ Նախ հարևանային իրավունքից, որոնք են ոլորտի խնդիրները և ինչ լուծումներ են առաջարկում մասնագետները, մանրամասները տեսանյութում։ Հարևանային իրավունք իրավական հարթությունում հայ հասարակության անծանոթ ինստիտուտ, որը պրակտիկայում գրեթե ամեն օր պետք է գալիս։ Հարևանային իրավունքի կարգավորման առարկային հանդիսանում կից գտնվող հողատարածքների, բազմաբնակարան շենքերի բնակարանների կամ այլ կառույցների սեփականատերերի միջև ծագած հարաբերությունները։ Իրավաբան Դիանա Շահրամանյանի խոսքերով հարևանների իրավահարաբերություններում վեճերը բազմաթիվ են։ Որպես օրինակ, իրավաբանը դիտարկում է բազմաբնակարան շենքերի ընդհանուր բաժնային սեփականությունը։ Մենք գիտենք, այդ վերելակների սպասարկման համար գումար հավաքել, գոտգումարները չվճարել, այստեղից բնականաբար ծագում են խնդիրներ, այդ պարբերաբար վճարումները հավաքելու հետ կապված։ Խնդիրներ են ծագում նաև գույքի պահպանման ծախսերը չկատարելու հենց բուն հարևանի կողմից իր գույքը չպահպանելու հետևանքով, օրինակ, եթե անուխիթար վիճակում է ձեր հարևանի, ձեր վերևի կամ տակի հարկի հարևանի գույքը, դա կարող է նաև վնաս ստեղծել անմիջապես ձեր բնակարանի համար, ճիշտ է, կամ օրինակ, եթե դուք ունեք ընդհանուր խողովակներ և այդ խողովակները վերանորոգելու, պահպանելու պարտականությունը հարևանի կողմից չի կատարվում, դա կարող է բերել շատ մեծ վնասների։ Այստեղից ծագում են վեճեր, որոնք իրավաբանի խոսքերով չունեն օրենսդրական կարգավորում։ Հարևանային հարաբերություններն ունեն առանձնահատկություններ, որոնք մեր օրենսդրության մեջ հաշվի չեն առնվել, նշում է փաստաբան Կարեն Սարդարյանը, ով նաև հայեցակարգի հեղինակն է։ Պարոն Սարդարյանը հավելում է, որ բազմաբնակարան շենքերում ընդհանուր սեփականության մասը ածանցյալ է քաղաքացիների մասնավոր սեփականությանը։ Առաջացած իրավահարաբերությունները չեն կարգավորվում քաղաքացիական օրենսգրքով։ Հարևանները ստիպված են, չէ, այդ ընդհանուր սեփականություն գույքը համատեղ շահագործել, չեն կարողանում իրենք, պետք է քո բնակարանը ծախես, որ ազատվես հարևանի հետ կոնֆլիկտից, հասկանում եք, ու բացի դրանից իրենք շատ պարբերական բնույթ են կրում, եթե ասենք հարևանը որպես կանոն ասենք չի վճարում, չէ, այդ ասենք ինչ-որ կոմունալ ծախսերը կամ ընդհանուր սեփականության սպասարկման ծախսերը կամ վերանորոգման, ընկնում են մյուս համասեփականատերերի վրա, որը արդարացի չի։ Պարոն Սարդյանի խոսքերով նմանաբնույթ և այլ խնդիրների կարգավորման կարևորագույն մեխանիզմներից մեկը կանխարգելիչ հայցին ներդրման ինստիտուտն է։ Հայաստանում չկա այդ հայցատեսակը, մենք առաջարկում ենք, որ բնա ասենք հարևանային այդ հարաբերությունները, եթե մենք ինստիտուցիոնալ կարգավորում ենք տալիս, նաև նախատեսել նմանատիպ հայց քաղաքացիական դատավարության օրենսգրքում, որտեղ էլ եմ ասում, հարևանային հարաբերությունները շարունակական են իրենք։ Տարբեր գնահատականներով ամուսինների համատեղ սեփականության առնչվող վեճերը գնալով շատանում են։ Քաղաքացիական օրենսգրքի փոփոխության հեղինակները համոզված են, որ այս ինստիտուտը նույնպես ենթակա է կարգավորման։ Հանային քննարկման է դրվել ամուսինների համատեղ սեփականության վերաբերյալ հայեցակարգը։ Ամուսնալուծությունները գնալով շատացել են սեփական փաստաբանական գործունեությունից դատելով, նշում է փաստաբան Լիանա Բալյանը։ Նրա խոսքերով ներկայումս օրենսդրությունը թույլ է տալիս ամուսնալուծության պարագայում գրանցված ամուսինների գույքը հավասար բաժանել կողմերի միջև։ Ավտոմեքենա, բնակարան, սակայն իրենց ստացած նվերը, ոսկեղեն, անձնական հագուստ, կոշիկ և այլն, դրանք չի կիսվում։ Իսկ այն դեպքում, եթե ասենք բնակարանի վրա օրինակ ամուսինը կատարել է վերանորոգման ծախսեր, չէ՞, նա նպաստել է դրա բարելավմանը, արդեն այդ ժամանակ բնական է, հավասար չի բաժանվի ամուսինների միջև։ Հենց այս նորմում խնդիր է տեսնում փաստաբան Սյուզանա Սողոմոնյանը, նշալ խնդիրը բարձրաձայնվում է նաև արդարադատության նախարարության կողմից հանրային քննարկման դրված ամուսինների համատեղ սեփականության վերաբերյալ հայեցակարգում։ Հայեցակարգի հեղինակը շեշտը դնում է համատեղ գույքի ոչ հավասար բաժանելու հնարավորության վրա, տվյալ պարագայում
փաստաբան Սյուզանա Սողոմյանի խոսքերով, ի հայտ է գալու ապացուցողական խնդիր։ Հնարավոր է գույքը ձեռք է բերվել 5 տարի առաջ, եւ հնարավոր է դա շարժական գույք է, այս դեպքում ամուսիններից յուրաքանչյուրը ինչպես պիտի ապացուցի, ինչ փաստաթղթեր պիտի ներկայացնի, որ այդ գույքը պատկանել է վերջինիս մինչև ամուսնությունը։ Իսկ փաստաբան Լիանա Բալյանը ամուսնալուծության հետևանքով առաջացած հիմնական խնդիրը համարում է երեխաների տեսակցության առնչվող դրույթները։ Երեխաներին տեսակցելու համար դատարանը առաջնորդվում է խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովի եզրակացությամբ, այն հիմք ընդունելով դատարանը կայացնում է վճիռ։ Տիկին Բալյանի խոսքերով այս հանձնաժողովի կազմում մասնագետներ չկան, որի արդյունքում կայացվում են սխալ եզրակացություններ։ Ես նաև պետք է հետագայում առաջարկություն ներկայացնեմ, որպեսզի կատարվի օրենսդրական փոփոխություն, ոչ թե խնամակալության հոգաբարձության մարմինը տա եզրակացություն, այլ ստեղծեն առանձին փորձագիտական կենտրոն, ներգրավեն իրոք լուրջ մասնագետներ, լուրջ հոգեբաններ, որոնք որ կարողանան եզրակացություն տալ։ Փաստաբան Սյուզանա Սողոմյանը կարևոր է համարում նաև ամուսինների գրանցման դրույթը։ Ամուսինների համատեղ սեփականության վերաբերյալ հայեցակրկում հիմքային հարց է դիտարկում գրանցված ամուսնության մեջ գտնվելու հանգամանքի հրապարակային և հանրամաչելի դարձնելու գործընթացը։ Հակառակ դեպքում փաստաբանի խոսքերով, որպես կանոն, այս անձիկ ամուսնալուծության դեպքում լուրջ գույքային խնդիրների առաջ են կանգնում։ Քանի որ այս դեպքում, եթե իրենց ամուսնություն չեն գրանցում օրենքով սահմանված կարգով, բնականաբար օրենքը չի էլ կարող պաշտպանել վերջիններից գույքային պահանջներ մեկը մյուսի նկատմամբ ներկայացնելու դեպքում։ Հայեցակարգում արձանագրած հաջորդ խնդիրը վերաբերում է ամուսիններից մեկի անունով գրանցված կամ ձևակերպված գույքը օտարելից մյուս ամուսնու գրավոր համաձայնության պարտադիր առկայությանը։ Սա փաստաբանը իրավական պրակտիկայում լուրջ խնդիր է համարում։ Ամուսնության ընթացքում ամուսինները ձեռք են բերում համատեղ սեփականության գույք, սակայն գրանցվում է, ձևակերպում է միայն ամուսիններից մեկի անունով։ Ամուսնալուծվում է և ամուսիններից մեկը որոշում է տվյալ գույքը օտարել երրորդ անձի։ Ինչպես է դա ներկայումս լինում, հա, ամուսինը, սեփականատերը գնում է նոտարական գրասենյակ, արքու վաճառքի պայմանագիրը նախքան կնքել է, սովորական մի փաստաթուղթ է ստորագրում համաձայն, որի վերջին տայս է հայտարարություն, թե տվյալ գույքը համատեղ սեփականության առարկա չի հանդիսանում, սա իրական լուրջ իրավական հետևանքներ է առաջացնում, որովհետև ստորագրելով համապատասխան հայտարարությունը մյուս կողմին զրկում է սեփականության իրավունքից, իր գույքը տնօրենելու իրավունքից։ Արդարդատության նախարարության հայեցակարգով նոր իրավակարգով ուրումների համար առաջարկում է փոփոխություններ մցնել քաղաքացիական օրենսգրքի 198-րդ և 201-րդ հոդվածներում, ինչպես նաև անհրաժեշտության դեպքում ընտանեկան օրենսգրքում։ Ահա այն ճանաչել իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք, իրազեք, լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։